Ուրեմն, որպեսզի ստանանք ուղիղ կար, կարողանանք կարել ուղիղ կար, մենք նայում ենք ոչ թե ասեղին, այլ նայում ենք լապկայի եզրին կամ մեր դիսկի վրա տված չափաբաժիններին։ Այսինքն, եթե մենք ուզում ենք կես սանտիմետր լայնությամբ կարաբաժին ունենանք, բայց ուղիղ, նայում ենք լապկայի եզրին ու սկսում ենք կարը։ Մյուս լայնության կարերը, ուղիղ կարեր ստանալու համար ցույց եմ տալիս, թե ինչպես ենք նայում դիսկին։ Կտորը դնում ենք մեր ուզած չափի կարաբաժնի վրա, այսինքն հիմա 2 սանտիմետր լայնության չափն ենք վերցրել։ Կտորի եզրը պիտի համապատասխանի գծին, մեր ուզած չափի գծին, ու սկսենք կարել։ Մենք ուշադրություն ենք դարձնում, որ կտորի եզրը գնա այդ գծով։